Հայկական գրեթե բոլոր հեռուստաընկերություններում կան հումորային նախագծեր, սակայն ոչ բոլոր նախագծերն են հետագայում այսքան հիշվում, ինչպես օրինակ Կարգին հաղորդումը եւ Վիտամին ակումբը։ Կարգին հաղորդման եւ Վիտամին ակումբի գրեթե բոլոր հումորները մինչ այսօր հիշատակվում են տարբեր իրավիճակներում, կենցաղից սկսած մինչեւ քաղաքականություն։ Եկեք այսօր մեկնաբանությունների դաշտում քվեարկենք այն հումորային նախագծի օգտին, որն ավելի շատ եք դիտել եւ սիրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։